Շատերն այսօր հարազատի Շիրիմին այցելելիս անակնկալի են գալիս Շիրիմի կողքին տեսնելով թունավոր միջատների եւ սողունների։ Բա այնքան վտանգավոր միջատների կա գցելուս ոնց որ ուրի։ Սկորա գալի ուժումա թևերը։ Հանդիպել եմ կարիճները լոցել։ Պատկան մարմինները վստահեցնում են, որ երևույթի դեմ պայքարում են։ Շուկ եղանակին ավելի շուշուտ են սկսում գերեզմանոցների այն տարածքները ախտանել, որտեղ որ բնակչություն պետք է լինի։ Կատամի գոշու դեղանութով, վարկավորությունից 1-2 ժամ առաջ։ Ես էլ էս բան չեմ տեսել։ Ոչ ոչի բան չենք փչել։ Հողը հողի մեջ էի փչես։ Ի դեպ նշենք, որ տարածված երևույթներից է նաև գերեզմանոցից դուրս եկող ավտոմեքենաներից գումար գանձելը։ Մենք շտատով բահակներ չունենք։ Կողքից մեկն եկել է գումար գանձում։ Ես որ տարիս ես օղուլն եմ տալիս։ Իս մարկա չի տալիս։ Ո՞նց եմ ասել օղուլն։